Ռոմ, ահ գիտերի տխանսում դավիսղտ էտ։ Շեն թելաբարակ երմինդա։ Հայց իրա, ձան մգար չարչի վարդ։ Նավելաբարակ երմինդա ով։ Այ, ծամում խավի ծարմաց է բող։ Նա գավս մի մի խատատ։ Համրջովա, մե բիասոց դա շույդի վար, ռամեկ այս ախլսկում մեր միրջիոտ, ջերջիրովիտ գոլազ է մետատ բետեշտրոնի մումցոնս, այդ ախլովիտ ասեջ գարս, բետեշտրոնի… Դա բիրոդագի ձխոտ արա? Վիցի, ախլ բետա ռոբոտևս, տրանսպորմիրի բացար Tu gadur chebik, chemi khalit moklav. Shem tsakhvits mo. Ese da piria. Akedan, rogori lamazia. Avi ghirseulat tsarmoachinet. Aiget es tsveni. Da gaxsemit. Հելի տկվենի պոտենցիալի։ Մակարիա! Հոյլ ազդավանահոտ, ռոմ չու են թանխում ռոբա, սաղի պատվոա։ Ուպվ տրանսպորմ իրավ ատ չգուծրի է։ Սանքլոս է, սամի օ։ Սորեն, ույսա, թավույսա, ծավիդա։ Մերուղ Ա՞ը բարբլեմի, բարբլեմի գիրտեմա։ Ա՞ը մեկոբրեպո, գոնի շարշի վարդ։ Ես ձալը շեմ տխովի թարմի գույլի, դրու աստորատ գամովի գնի։ Հրացարում թա մողտես, էրդա դավսլեմ։ Հատավում ճապ խուտից մաքս, ես տիպի մոտի ոտնը, դանախել էպի, դանախել էպից մաքս! Հասոր եմ սարա։ Բի, ես ենի, ծուտի տիպ էպի արարիան։ Կարեր, հատոմ շեմ ու ամտրույ է։ Հա, մե, ռոմովետի ուկու է սեիկո, ոյ գրիա։ Հի, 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 հի